Գնեք Սանկերամիկա կամ Լոգասենյակի կահույք եւ ստացեք նույն գումարի չափով ծորակն ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պատգամավորների նախաձեռնությամբ է գումարվել այս արտահերթ նիստը, օրակարգում 3 հարց ունենք, դրանց իհարկե բովանդակային արդեն առանձին հարցերի քննարկման ժամանակ կանդրադառնանք, ես հակիրճ ներկայացնեմ նախագծերը։ Առաջինը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերի եւ կից ներկայացված նախագծերի փաթեթն է, որը վերաբերում է եկամուտների հայտարարագրման համակարգի հետ կապված փոփոխություններին, ինչի մասին բազմիցս խոսել ենք եւ փորձելու ենք արագացված կարգով ընդունել, որպեսզի մինչև նոյեմբերի 1-ը այս կարգավորումները հասցնեն ուժի մեջ մտնել։ Երկրորդ նախագիծը ներկայացվել է, այս առաջին նախագիծը շրջանառության մեջ է դրվել եւ հեղինակը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է։ Երկրորդ նախագիծը կառավարության կողմից ներկայացված դատական դեպարտամենտում ծառայության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծների արագացված երկու ընթերցման պետք է ընդունենք։ Հրատապությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ նախագիծը վերաբերում է դատական համակարգի բարեփոխումներին, արդեն շուրջ 1 տարի է քննարկվում է եւ տարբեր փաթեթների շրջանակում մի քանի անգամ ներկայացվել է հաստատման, սակայն ինչ-ինչ պատճառներով վերջնական քվեարկության փուլ չի հասել եւ այժմ հերթական անգամ չի հետաձգելու համար այս նախագիծը ներառվել է արտահերթ նիստի օրակարգ եւ վերջին նախագիծը ազգային ժողովի պատգամավորներ Թագուհի Ղազարյանի եւ Սիսա Գաբրիելյանի կողմից ներկայացված տեսալսողական մեդիայի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագիծն է, որը առաջին ընթերցման ազգային ժողովը հավանության արժանացեց եւ առաջարկվում է նաեւ երկրորդ ընթերցումը արագ կազմակերպել, քանի որ նախագծով պայմանավորված մենք հաջորդ տարվա պետական բյուջեի մեջ հնարավոր է որոշակի փոփոխությունների կարիք ունենանք, այսինքն մինչև հաջորդ տարվա բյուջեի ընդունումը անհրաժեշտություն կա, որպեսզի այս նախագծի հարցում հստակություն մտնի։ Այսքանը բովանդակային հարցերին կանդրադառնանք նախագծերի քննարկման ժամանակ, թե հարցեր այս մասով կան, սիրով կպատասխանեմ, շնորհակալություն։